Ողջույն, սիրելի աղջիկներ, դուրս եմ եկել Մեսրոպեից զբոսնելու, նաև գնալու սուպերմարկետ, մի քանի գնում ունեմ, պետք է կատարեմ տան համար, հիմնականում մաքրող միջոցների եւ այլն, որովհետեւ արդեն կարծում եմ հասկացել եք ինձ մոտ ժավայլը, այդ մաքրող բոլոր միջոցները շատ արագ, շատ շուտ կերպով սպառվում են, դա իմ հիվանդությունն է։ Քանի արև էր ու լավ եղանակ էր, որոշեցի դուրս գալ, որովհետեւ կարծում եմ ամեն դեպքում այսօր երեկոյան էլ ինչ-որ մի կերպ եղանակը կվատանա, որովհետև ամպերից այդպես է երևում, էլ եկեք ցույց տամ մեր ողջ գետը, որովհետև միշտ այստեղով անցնելուց ուզում եմ, որ բոլորը այս պատկերը տեսնեն։ Վենեցիան է փոքրիկ, շատ յուրահատուկ հատկությունն է կապանի այս գետը, որը մեջով սենց անցնում է։ Հիմա ավելի գեղեցիկ հատված կա ներքևիջնելուն պես, անպայման կնկարեմ, կտեսնեք արդեն։ Այս մյուս տեսարանի մասին էի ասում։ Սիրելի աղջիկներ, հասցրել եմ արդեն գալ տուն, Մեսրոպի համար պատրաստել ճաշիկ, կարտոֆիլով, բրնձով, բիբարով, այսպես խյուսատիպ ճաշ եմ պատրաստել, որպեսզի ավելի խիտ լինի, ջրիկ չլինի շատ, որովհետև ամեն դեպքում ես փորի խնդիրը, որ ուներ Մեսրոպը, թե պետք փառք Աստծո, երկու օր է արդեն այդ խնդիրը չունենք, անցել է, բայց ամեն դեպքում ինչպես տեսնում բոլոր երեխաների մոտ այդ տենդենսը ավելի է շարունակվում, ակտիվանում փոլուծություն, մարմնի թուլություն երեխաների մոտ եւ ջերմություն, մեզ մոտ միայն փոլուծությունն էր Մեսրոպը քանի օր, երևի 4 օր, եթե ոչ ավել, գիշեր, առավոտ, ամբողջ այսպես խառնվել էր մեզ մոտ, բավականին դժվար էր եւ առաջնային դժվար էր հենց նրա համար, որ նախ հիմա շատ շոկ է եւ իրենց համար տակդիրներով դա ուղղակի սարսափելի է եւ կարծում եմ պատկերացնում եք արդեն ինչ է կատարվում իրենց մաշկի հետ, որովհետեւ նուրբ է ամեն դեպքում եւ ցանապոշի, կրեմ, չգիտեմ, պենատեմ, պանտենոլ, որևէ բան չի օգնում։ Իմ պենատեն կրեմը, որը գերմանական է, ինքը իր մեջ պանտենոլի շատ ուժեղ նյութ ունի, այսինքն կրեմային այդ բանը ունի, նաև ինչ բաներ, որ շատ ուժեղ էր ինքը, բավականին ուժեղ ազդում էր, միանգամից ազդում էր, այսինքն երեխայի կարմրացության, վառվածի դեմ, չգիտեմ, այսպես հոյակապ կրեմ էր, բայց այս անգամ դա չեմ կսել եւ միայն ցանապոշի եմ օգտագործել, որովհետեւ պատկերացրեք, անընդհատ փորլուծության ժամանակ կրեմ օգտագործել ուղղակի անհնար է եւ հարկավոր էլ չի, որովհետեւ շոկ է եւ դա էլ մի կողմից ուղղակի ահավոր ինչ-որ մի բան կստացվեր այդ պարագայում։ Նույնիսկ ցանապոշին եմ սկսել երկու օր չօգտագործել, այս տակդիրը նոր, որ օգտագործում եմ Էկոպրոդուկտ Սոնցելունայինը, շատ լավն է, շատ թեթև է, բավականին գոհ եմ եւ հաստատ այսօդ կարծում եմ կշարունակեմ սա օգտագործել ըստ պատվերի հասնելու ժամանակահատվածի, արդեն կտեսնեմ ինչպես է լինելու, որովհետեւ իհարկե որ պատվիրեմ, չեմ պատվիրի մեկ տուփ, կպատվիրեմ երկուսը կամ հենց 80 հատ հատանոցից կպատվիրեմ, որովհետեւ արդեն գիտեմ, երբ որ մնում է 20 հատ կամ 25 հատ, պարտադիր արդեն սկսում եմ այդ ընթացքը մտածել տակդիրների մասին, այնպես որ այդ ընթացքում արդեն կպատվիրեմ եւ կարծում եմ կհասցնեմ ժամանակի մեջ։ Ամեն դեպքում, եթե չհասցնեմ էլ, Calm-Baby-ին, այսպես ասած, կա ու կա, կկարողանամ հանգիստ օգտագործել, դրա համար շատ չեմ անհանգստանում, այդպես որոշել ենք ես եւ ամուսինս Ազատ օրը պիկնիկ, ինչ որ պիկնիկային ինչ որ մի բան կազմակերպել երկուսով, այսինքն երեքով, երեխան եւս, ինչ որ մաքուրոտ քաղաքից դուրս գնալ, որովհետեւ բավականին երկար ժամանակ է այսպես հիմնականում կամ այգի կամ չգիտեմ ամբողջությամբ այսպես ժամանակը շատ արագ է անցնում այս 24 ժամը օրվա մեջ մեզ մոտ, դրա համար որոշել ենք հիմա 1 ամբողջական օր անցկացնել երեքով, ինչ-որ քաղաքից դուրս, հանգիստ վայրում, այսպես գեղեցիկ ինչ-որ օր անցկացնել, տեսնենք թե ինչպես կստացվի Ազատ օրերի հետ կապված, չգիտեմ, եղանակի հետ կապված, որովհետև ամեն դեպքում երկու օր առաջ արդեն երեկել, այսինքն անձրև է տեղացել, պետք է ամեն դեպքում չորանա այդ ցեղ չլինի, որ կարողանանք հանգիստ աճալիկը փռել եւ նստել կամ պարկել դրա վրա,
Lava nai vor mesopi atorakan vor vor octagorzum ei, incluni ierku vodkeri bartrutun, ai singur nerkevit et vodki ierku masere vodki dursegalis, ei vinca dar mai tatar atorak, sovrakan ator ge dar nu pokrik, lava dai vor ca caroganang data nel meset, vor pisi hangist inca nastir hamar. Da, et pes. Antani kisharkit, informi. Mas, այսօր գնումներ կատարելու ընթացքում հիմնականում օգտագործում եմ Deonica Day-ի ուզում ասել, հենց ի սկզբանե դրա համար եմ միացրել։ Արի, մեսրոպ։ Դուրը բացեցի, որ կա։ Արի։ Մեսրոպ։ Այ։ Այդի։ Այդի, այդպես։ Ուի կունք։ Inu, ne mișcăm. Hai! Mișcăm, păci covara. Ce bun să se vadă trei mama. Sens, na, na, mus. Ce în ce îmi da? Ida malachona, te se linka is malachon, verts numa, am buhtit ce-am bat, ma usa, gătma berana, usa să se hmeloh. Чека. Бу, чука. Мешроп. Мешроп. Хелен де най мамай. Кама дай така. Тик. Тик. Тикара, хеле тикара. Տեսակ ինքը ոնց իրա ուզածը վերցրեց։ Հենց սրա համար էի միացրել վլոգ նկարելու այս հատվածը, որ այս անգամ օգտագործել եմ Նիվեան, հիմնականում Դեոնիկան եմ օգտագործում, հա, վերցրու։ Սպասի մաման փակի։ Ինքը շատ է սիրում այս շիշը գցել գետնին ու պտտել։ Այսպես ձեռքով պտտել, հիմա կտեսնեք այդպես կան, նայեք։ Տեսակ։ Իդի չես անում մեսրոպ։ Այդպես, այնպես որ այս անգամ Նեոնիկան, Նիվեան եմ օգտագործելու, տեսնեմ ինչպես կլինի, Դեոնիկան շատ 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 եմ հավանում և հիմնականում էստեղ մեզ մոտ սուպերմարկետում զեղջեր է լինում, իրենք 850 կամ 950, այսպես տատամում էր, բայց այս անգամ արդեն 1150 էր դրված, այդ պարագամ եթե այդ նույն գինը մնակ, արդում եմ Վալբերիսից երկուսը իրար հետ կպատվիրեմ, որովհետև 1500 դրամ էլ երկուսը իրար հետ է Վալբերիսում, հաստատ տեսած կլինեք, ովքեր որ Դեոնիկան օգտագործում են, հաստատ որոնում տված կլինեն։ Այսքանը, մեզրով, բեր այդ շիշը, այսպես ինքը կարող է իր խաղալիքները թողնել և ժամերով, կարծում եմ բոլորի երեխաները այս նույն խնդիր ունեն, ժամերով խաղալ սրանով։ Այսօրվա համար կարծում եմ այսքանն էր, շնորհակալ եմ, որ դիտեցիք, շնորհակալ եմ, որ ձեր ժամանակը տրամադրել եք ինձ, և մաղթում եմ, որպեսի ես ամառային գալիք լավ տաք օրերին, ունենաք լավ տրամադրություն, ձեր բոլոր սպասելիքներն իրականանան, և որ ամենակարևորն է ձեր մտքերը, որոնք և ամենակարևորը այն մտքերը, որոնք որ ունեք ինքները ձեր մեջ և մտացում եք, որ այս բանը պետք է անպայման լինի ինձ մոտ կամ շատ կցանկանայի լինի, ցանկանում եմ ի սրտով, որ անպայման կատարվի։